Շնորհակալություն, հարգելի գործընկերներ։ Ընդդիմության առաջարկած այս նախագիծը ես շատ կարճ կլինեմ, շատ տիպիկ պոպուլիստական, այդտեղ վիրավորական բան չկա, նախագիծ է, շատ տիպիկ, որի նպատակն է, որը երեկոյան լրատվամիջոցներում գրել հետևյալ վերնագիրը, որ ընդդիմությունն ուզում էր թոշակները բարձրացնեինք, իշխանությունը չհամաձայնեց։ Էս է նպատակը։ Իսկ ի՞նչ է կատարվել իրականում։ Իրականում 18 թվականից հետո 18 թվականի նվազագույն 16,800 դրամ նվազագույն կենսաթոշակը բարձրացվել, այսօր արդեն հասել է 36,000 դրամի։ Պարոն Վարդյանը միջին թոշակի համեմատություն բերեց, նվազագույնը մոռացավ, այսինքն մոտ 20,000 դրամով նվազագույն կենսաթոշակը Հայաստանում բարձրացել է 7 տարում։ Սա տարեկան գիտեք ինչքան է անում։ 150 միլիարդ դրամ, որովհետև Հայաստանում կա 650,000 թոշակառու։ 150 միլիարդ դրամ, այսինքն 380 միլիոն դոլար տարեկան։ Հայաստանի Հանրապետությունը հիմա 380 միլիոն դոլարով ավելի շատ թոշակ է տալիս իր քաղաքացիներին, քան տալիս էր 2018 թվականին։ Ընդհանուր կենսաթոշակային ֆոնդը այս դեպքում արդեն ոչ թե հավասար, այլ համադրելի է, կամ ավելի ճիշտ կլինի ասել համեմատելի է ընդհանրապես պետական եւ համայնքային ծառայողների աշխատավարձների ֆոնդի հետ։ Այնտեղ խոսքը, այս երկրորդը շատ միջինացված թվերով կասեմ, եթե այնտեղ խոսքը մոտ 1.5 միլիարդ դոլարի մասին է, այստեղ խոսքը մոտավորապես 1 միլիարդ դոլարի մասին է։ Հայաստանի Հանրապետությունում կա 720,000 վարձու աշխատող եւ 650,000 թոշակառու։ Սա ի՞նչ է նշանակում, հարգելի գործընկերներ։ Սա նշանակում է, որ մոտավորապես մեկ աշխատողը ապահովում է մեկ կենսաթոշակառուի թոշակ։ Սա ինչի՞ մասին է խոսում։ Բացի ժողովրդագրությունից, սա նաև խոսում է եւ սա նաև խոսում է արտադրողականությունից, սա խոսում է այն մասին, որ ռեսուրսները պետական բավականին սահմանափակ են եւ նույնիսկ այս սահմանափակ ռեսուրսների պայմաններում պատկերացրեք մեկ միջին թոշակը, պատկերացնում եք դա, այսինքն մեկ աշխատող մարդը, մեկ աշխատող մարդը ամսական 50,000 դրամ իր աշխատածից անուղղակիորեն, դա չի երևում թղթաբանության մեջ, դա հարկերի տեսքով է ձևավորվում, իր ստեղծած հավելյալ արժեքից 50,000 դրամ որևէ թոշակառուի թոշակ է տալիս, որևէ թոշակառուի, սա է իրավիճակը։ Թոշակը բարձրացնելու ճանապարհը ո՞րն է։ Հնան ավելացնել պետության, արտադրողականությունը ավելացնել, տնտեսությունը մեծացնել այս պետության, սա է թոշակ բարձրացնելու ճանապարհը։ Ոչ թե օրենքում գրել, որ ինչը որ արդեն մենք արել ենք, օրենքում առանց գրելու էլ մենք դա արել ենք։ Այն որ ձեր գործընկերը ժամանակի սոցիալ նախարար է եղել, իր ժամանակ նվազագույն թոշակը հավասար էր նվազագույն պարենային զամբյուղին, որ եկել էս ամբիոնից, կներեք արտահայտության համար, մեծ-մեծ խոսում է։ Իր ժամանակ, երբ որ ինքը պարոն Աղվան Վարդանյանը սոցիալ նախարար էր, Հայաստանում նվազագույն կենսաթոշակը հավասար էր Հայաստանում նվազագույն պարենային զամբյուղին, հիմա հավասար կամ համադրելի է։ Եկեք փաստերով խոսենք, էլի կներեք, շնորհակալություն։